Ադրբեջանի եւ Թուրքիայի միջեւ ռազմական ոլորտում համագործակցության մասին համաձայնագրի շրջանակներում Բաքվում անցկացվեցին Մուստաֆա Քեմալ Աթաթուրք 2021 թուրք-ադրբեջանական համատեղ հերթական մարտավարական զորավարժությունները։ Պատերազմից հետո սա հերթական թուրք-ադրբեջանական զորավարժությունն էր, որին զուգահեռ ադրբեջանական զինված ուժերը մեծ թափով զոլվում է թուրքականին։ Թուրքիայի նախագահ Էրդողանը նույնիսկ չբացառեց թուրքական բազայի հիմնում Ադրբեջանում։ Իսկ մինչ այդ Ռուսաստանը շարունակում է հենակետեր հիմնել Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզերում, մեծացնելով Հայաստանում գտնվող ռազմական անձնակազմի թվականակը, որի ֆոնին չեն դադարում խոսակցությունները Հայաստանում երկրորդ ռազմական բազա հիմնելու մասին։ Հարավային Կովկասում աշխարհակահաղական ազդեցության գոտիների նոր գծանշանների ֆոնին ուշագրավ է, որ հունիսի 30-ին Սերգեյ Լավրովն այցելեց Թուրքիա արտգործնախարար Մևլութ Չավուշօղլու հետ բանակցությունների համար։ Ըստ Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության քննարկվելիք տարածաշրջանային հարցերի ցանկում առաջինը նշված էր իրավիճակը Հարավային Կովկասում։ Մեկնաբանելով տարածաշրջանային իրավիճակը ռուս ռազմական վերլուծաբան Վլադիմիր Եվսեևն ասաց. Արցախյան պատերազմից հետո տարածաշրջանում զարգացումները չեն դադարում եւ ըստ ամենայնի կշարունակվեն, քանի որ դեռ խնդիրների կարգավորմանը փորձում են միջամտել արևմտյան երկրները։ Այս իրավիճակում նորությունը նրա խոսքով ԱՄՆ-ի քաղաքականությունն է, որը ստիպում է թե գերտերություններին, թե տարածաշրջանային երկրներին վերանայել սեփական քաղաքականությունը, քանի որ Միացյալ Նահանգներն աշխատում են։ Սրա ֆոնին փոխվում են Թուրքիայի, Վրաստանի, Իրանի, Եվրամիության, ինչպես նաև Ռուսաստանի քաղաքականությունը։ Սրանք այն երկրներն են, որոնք այս կամ այն կերպ Ղարաբաղյան հակամարտության հարևանությամբ են գտնվում կամ գործում։ Թուրքիայի եւ Ադրբեջանի հարաբերություններում Ռուսաստանի համար որևէ անակնկալ զարգացում չի գրանցվում։ Արտացոլվում են այն ռազմական հարաբերությունները, որոնք ձևավորվել են վերջին տասնամյակների ընթացքում, եւ ակնհայտ է, որ Թուրքիայի ազդեցությունն ու գործոնն Ադրբեջանում աննախադեպ է եւ աճելու է։ Թուրքիան տիրապետում եւ տնորինում է Ադրբեջանում, պարզապես դա ամրագրված չէ կոնկրետ համաձայնագրով։ Համատեղ զորավարժությունները Ղարաբաղյան պատերազմից հետո ուժի ցուցադրման սեփական դիրքերը ցույց տալու, ինչպես նաև ապաշրջապակման սեփական պատկերացումը տարածաշրջանին, այդ թվում Հայաստանին պարտադրելու միջոցներից էր, քանի որ այսօր պատերազմ պատկերացնելը անհավանական է թվում։ Ներկայումս տեսնում ենք, որ հայ-ռուսական հարաբերություններում անվտանգության բաղադրիչը խորանում է, պայմանավորված Սյունիքում ստեղծված իրավիճակով։ Երկրորդ բազայի անհրաժեշտությունից ես հաճախ եմ խոսել։ Դա կարող է լինել երկրորդ բազա կամ կարող է լինել ծրված ներկայություն։ Սակայն կարևոր է Հայաստանի անվտանգության ամբողջական ապահովումը։ Կարծում եմ դեռ վաղ է խոսել Ադրբեջանի տարածքում թուրքական բազայից։ Դա դեռ նման ամրագրում չի ունենա։ Այս փուլի համար Ադրբեջանը նպատակ ունի խաղաղության համաձայնագրի ուղղությամբ շարժվել Հայաստանի հետ, որում Ադրբեջանը կամրագրի այն բոլոր կետերը, որոնք իրեն հարկավոր են տարածաշրջանում սեփական կայունության համար։ Դա ներառում է տարածքային ամբողջականության, ներկայիս սահմանների ճանաչում, սահմանազատման գործընթաց, ապաշրջապակում եւ այլն։ Այս փուլում բավականին ծանր աշխատանք կա անելու տարածաշրջանի շուրջ, որը կանեն Ռուսաստանը, Թուրքիան եւ կողմերը, գուցե նաեւ այլ երկրներ, որոնք գործընթացներին մասնակցելու իրավունք կստանան։ Սակայն այդ ամենի համար նախ հարկավոր է, որպեսզի Հայաստանը լինի անվտանգ, կարողանա բանակցել։ Այս փուլում դեռ անհասկանալի է, թե ինչպես կլինի, քանի որ Հայաստանը դեռ հետընտրական փուլում է։ Թաղված է ներքին խնդիրների մեջ, բայց Ադրբեջանի նախագահի վերջին ելույթներից պարզ դարձավ, որ Ադրբեջանի հետընտրական ակնկալիքները Հայաստանից շատ են ու մեծ, նշեց Եվսեևը։ Տարածաշրջանի շուրջ աշխարհակահաղական ակտիվ վերափոխումների ֆոնին Եվրամիության մի շարք պաշտոնյաներ այցելեցին Հարավ-Կովկասյան երկրներ։ Եվրամիության բարձր ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելի անունից հայցի նպատակներից մեկը Ղարաբաղյան հետ պատերազմյան իրողություններն ու դրանցում Եվրամիության մասնակցության հնարավորությունները քննարկելն էր։ Ինչ խնդիրներ է փորձում լուծել Եվրամիությունը նման մակարդակի այցով, որը բացառիկ էր մեր ռեգիոնում։ Ես չի ասի, որ բացառապես հետ պատերազմյան խնդիրներն էին քննարկվում Եվրամիության բարձրաստիճան պաշտոնյաների այցի շրջանակում, քանի որ Վրաստանում նախարարներն ունեին այլ օրակարգ, ասում է վրացի վերլուծաբան քաղաքագետ Գելլա Վասաձեն։ Հասկանալի է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հակամարտությունը տարածաշրջանի հիմնական գլխացավանքն է։ Այն բանից հետո, երբ մենք տեսանք, որ ԱՄՆ-ն վերադառնում է տարածաշրջան, Եվրամիությունը եւս ակտիվացնում է իր ջանքերը, չպետք է մոռանալ, որ ԱՄՆ-ը եւ Եվրոպան տարածաշրջանում նաեւ մրցակիցներ են։ Եվրոպան եւս իր ներդրումն է ցանկանում ունենալ տարածաշրջանային զարգացումների հարցում։
Վրաստանի արտգործ նախարար Դավիթ Զալկալյանին նշել էր, թե աշխարհաքաղաքական կարևոր նախագծեր իրականացնելու համար Թբիլիսին պատրաստ է երրակողմ ձևաչափով աշխատել. Վրաստան-Ադրբեջան-Հայաստան. Վրաստանի այդ դերն ունի ակնհայտորեն նաև ԱՄՆ-ի ու Եվրամիության աջակցությունը։ Ինչ ծրագրեր կարող են իրագործվել այս ձևաչափով։ Վրաստանի դերը պրովայդերի դեր է, խաղաղ գործընթացի, համագործակցության պրովայդերի դեր է։ Բայց եկեք անկեղծ խոսենք, առանձնահատուկ բարի դրացիություն Հայաստանի և Ադրբեջանի միջև առաջիկա տարիներին չի սպասվում։ Ինչ վերաբերում է Վրաստանի միջնորդությանը, հնարավոր է ոչ ստանդարտ ծրագրեր իրագործվեն, ոչ ստանդարտ պայմանավորվածություններ ձեռք բերեն։ Առավել ևս ԱՄՆ-ի ու Եվրամիության աջակցությունն էլ կարող է այս հարցում իր լավ դերակատարությունն ունենալ։ Վրաստանում կա տպավորություն, որ փոխվում է աշխարհաքաղաքական պատկերը մեր տարածաշրջանում։ Պատերազմից հետո տարածաշրջանում ամրապնդվել են Ռուսաստանը և Թուրքիան։ Այս օրերին էլ Ռուսաստանը շարունակում է ավելացնել իր զորքի թվաքանակը Հայաստանում, մասնավորապես Սյունիքում, Գեղարքունիքում։ Միևնույն ժամանակ շատ ակտիվ գործընթացներ կան աշխարհաքաղաքական այդ դասավորության դեմ։ Ինչ կարող է փոխվել ապագայում, ու այդ դեպքում ինչպես է ապահովվելու Հայաստանի անվտանգությունը, որը Ռուսաստանի ձեռքում է, կարելի է ասել։ Հայաստանի անվտանգության երաշխավորը միշտ եղել է Ռուսաստանը։ Կցանկանամ խոսել նաև Ադրբեջանից ու Վրաստանից։ Ռուսաստանի ազդեցությունն Ադրբեջանի քաղաքական կյանքում էապես զիջում է, բայց լիովին դուրս մղված չէ։ Թուրքիան երեկ չէ հայտնվել Ադրբեջանում։ Սա 20-ամյա համագործակցություն է։ Ադրբեջանական բանակը իդեպ լիովին անցել է թուրքական բանակի չափանիշերին, ինչը նշանակում է ՆԱՏՕ-ի չափանիշեր։ Եվ չմոռանանք նաև երրորդը՝ Իսրայելը, որը հետաքրքրված է Ադրբեջանի անվտանգությամբ, քանի որ Ադրբեջանն ու Իսրայելը ընդհանուր հակառակորդ ունեն իդեպս Իրանի։ Ամենախառը իրավիճակը Վրաստանի դեպքում է, քանի որ Վրաստանն ԱՄՆ-ի հետ ռազմավարական գործընկերության ճանապարհային քարտեզ ունի։ Վրաստանը ՆԱՏՕ-ի բոլոր անդամ երկրների հետ լուրջ անվտանգային համագործակցություն ունի՝ Ֆրանսիա, Թուրքիա, Լեհաստան, Գերմանիա, Մեծ Բրիտանիա։ Վրաստանը ՆԱՏՕ-ի ասպիրանտ երկիր է, ուստի այս մասով ամեն ինչ հասկանալի է։ Կա նաև խոսակցություն վրաց-ուկրաինական ռազմական լուրջ համագործակցության մասին, այսինքն մոտավորապես այսպիսի դասավորությունը։ Կարող է բավականին հետաքրքիր անվտանգային ճարտարապետություն ձևավորվել։ Կա երկու երկիր, որոնց վրա հարձակվել հնարավոր է, բայց չարժե։ Դա Հայաստանն է, որը հապկ անդամ է, և հարձակումը միանգամից հապկ չորրորդ հոդվածն է գործի դնում։ Եվ կա Ադրբեջան, որն ունի ռազմաքաղաքական միություն Թուրքիայի հետ, և Շուշիի հռչակագրում ամրագրված է թուրք-ադրբեջանական ռազմական փոխօգնությունը։ Միակ երկիրը, ով նման հրամայական պարտավորությամբ աջակից չունի, դա Վրաստանն է։ Բայց Վրաստանի համար ամենահզոր երկիրն է կանգնած ԱՄՆ-ն, այսինքն անվտանգային ճարտարապետությունը հարավային Կովկասում գտնվում է դինամիկ հավասարակշռության մեջ։ Դա չի նշանակում, որ ոչինչ տեղի չի ունենա, բայց դա նշանակում է, որ այս փուլում հնարավոր են այլ համագործակցություններ, օրինակ երրակողմը։